Ուղղակի ուզում եմ իր ներկայությունը հասկանամ, ուշադիր նայում է ինձ, ուզում եմ հասկանամ ինչն է։ Երբ որ դուք Հովիկ Աղազարյանի հետ միասին կհիշեք այն օրը, որ Հովիկ Աղազարյանի հետ միասին Մի հատ հարց եմ տալի պարզ։ Եթե մենք ենք ակցիան կազմակերպում, որոշում, ինչ ենք անում, ուզում եմ հասկանամ տվյալ հանգստացի։ Ուզում եմ հասկանամ տվյալ դուք ճանաչում եք ինձ։ Հարց եմ տալի հասարակ։ Ու բարեհամբույր եմ ձեր հետ։ Մի գոռացեք։ Չէ, մի քիչ ես վրդոված եմ, ես ամեն ինչ հետ կատարված, դրա իրավունքը ունեմ։ Ես էլ ձեզ հարցին ուզում եմ հարցով պատասխանել։ Չէ, հարցով չէ։ Մի րոպե։ Ես իրավունք չունեմ այստեղ կանգնելու լսելու։ Ես որևէ խոսք խոսեցի։ Ես պրոստը ես էլ հարց եմ տալի, դուք ճանաչում եք ինձ։ Ես ձեզ չեմ Ժամանակ ճանաչում։ եղել եք, չէ՞ ասեն կառավարությունում։ Ես ժամանակին եղել եմ։ Որ թիմն եք եղել կառավարությունում։ 21-ից 24։ 21-ից 20, որ ամսից։ Հա, հարց չկա, պատգամավոր է։ Ազգային ժողովը ազգի որոշած ժողովը չի։ 21-ից 24։ 21-ի որ ամսից։ Հենց սկզբից։ Հենց սկզբից։ Այդ ժամանակ տեղյակ եք, որ որոնողական աշխատանքներ է կատարվում Արցախում։ Սիրելիս, հարգարժանս։ Ես այդ հանձնաժողովի մեջ չեմ։ Դուք հանձնաժողովի մեջ Կներեք։ ազգի ընտրյալ մարդիկ եք, ովքեր նստած էին ազգային ժողովում։ Հանձնաժողովը կապ չունի։ Հասկանալի է։ Հա, ես սպարս հարց եմ տալիս։ Ձեր իմ նկատմամբ Լավ, ձեր բանով ասեմ, Ղարաբաղում տեղյակ եք, որ որոնում են անհետ կորած զինվորներին, շրջափակված զինվորներին։ Ես ձեր ասած ժամանակ շատ ծանր պարկած էի հիվանդանոցում, որտեղ շատ ծանր վիրավորվել էի։ Որտեղ, որ հատված։ Հադրութում։ Հադրութի որ հատվածում, որ գյուղում։ Գյուղում չէ, հենց դքերի վրա, Անտարի բերանը։ Ամսի 1-ի գիշերը, հոկտեմբերի 1-ի գիշերը ես եղել եմ այնտեղ ու մինչև հիմա բուժվում եմ։ Ես չեմ հասցրել մտնել, որովհետև մեր ճանապարհին այդտեղ խփել են։ Ամսի 30-ի գիշերը ու այդ ժամանակից սկսած ես 2 օր կոմայի մեջ Ստեփանակերտում պարկած եմ եղել, հետո ինձ բերել են Սիսիան, 2 օր էլ ընդեղ եմ բուժել, հետո դրանց հետո բերել են Մասիս, հետո բերել են Մուրացան, հետո ուղարկել են աչքերի, ոչ։ Չողակից հետաքրքիր, դրանից հետո ձեզ մի հատ հարց տամ, Հադրութում եք եղել, ամսի քանիսին է Հադրութը տրվել թշնամուն։ Ես ձեզ ասացի, ամսի 30-ի գիշերը ես արդեն շարքից դուրս եմ եկել։ 30-ին Հադրութն այա չի։ Որտեղ միշտ իշխանությունը Շուտի Եռաբլուրի միջադեպ է Հովիկ Աղազարյանի հետ։ Իմ եղբայրն ա եղել, դրա համար հարց տվեցի, էլի։ Այդքան է տարբեր չեն, ես ու ախտերը։ Ես հանգիստ կանգնած լսում եմ ընկերոջս։ Ծնողը մեկ րոպե, դուք հիշում եք Հովիկ Աղազարյանի հետ միասին որ գնացել։ Տեսեք, մի րոպե, 4 տարի անցել է, Եռաբլուրի այդ դեպքից 4 տարի անցել է։